Ամբողջ ճշմարտությունը խոսքը խթանող խաղերի մասին։ Բոլոր չխոսող երեխաների մայրիկները հավանաբար լսել են այսպիսի վերնագրեր. Խոսքը խթանող 100 խաղ։ Եվ դուք փորձել եք դրանք հավանաբար։ Փորձել եք զարգացնել խոսքային շնչառությունը։ Օրինակ, դուք փչում եք փուչիկին, փչում եք մոմին, փչում եք փետուրին, բայց ոչինչ չի ստացվում։ Խոսքային շնչառությունը լավ է, սակայն խոսքը դեռ չկա ու չկա։ Խոսքային շնչառությունը լավ է զարգացած, սակայն խանգարված է խոսքի ընկալումը, արտիկուլյացիան, մոտորիկան կամ մի քանի համակարգեր, ռիթմի ընկալումը, հնչյունահնչյութային ընկալումը։ Բայց եթե դուք իմանաք անխոսության պատճառը, ապա կաշխատեք այդ ուղղությամբ։ Որպեսզի իմանաք, թե ինչումն է անխոսության պատճառը, պետք է անցնել դիագնոստիկա, որի համար կարող եք դիմել կանա զարգացման կենտրոն և մեր լոգոպեդները սիրով կօգնեն ձեր բալիկներին։